Գուցե աշխատանք ես փնտրում եւ խնդիր ունես աշխատանք գտնելու հետ կապված, կամ ընդհանրապես ինչ որ մի խնդիր ունես, որը քեզ խանգարում է առաջ շարժվել, միաբանվիր ինձ հետ, արի միասին աղոթենք, քանի որ աղոթքը դռներ է բացում, աղոթքը երկինքն է շարժում եւ մեր օրհնությունը գալիս է դեպի մեզ։ Միաբանվիր ինձ հետ։ Սիրելի Հիսուս, ես գալիս եմ քո գահի առաջ եւ քո գահի առաջ եմ բերում բոլոր նրանց, ովքեր հենց հիմա միաբանվում են ինձ այս աղոթքի մեջ։ Տեր, խնդրում եմ, որպեսզի այն բոլոր խնդիրները, որ այսօր ունեն այն մարդիկ, ովքեր աղոթում են, ովքեր կանչում են քո անունը, Տեր, աշխատանքի համար, դժվարությունների մեջ են եւ քո կարիքն ունեն, Տեր։ Խնդրում եմ, որպեսզի հայտնվես այս մարդկանց կյանքում։ Խնդրում եմ, որ քո փառքիդ ճոխության չափով լրացնես այս հրաշալի մարդկանց կարիքները։ Ամեն փակ դուռ թող բացվի, Տեր, քանի որ դու խոստացել ես, որ մեր առջևից ես գնալու եւ խորթուբորդ տեղերը հարթեցնելու ես։ Ես այդ քո խոստմունքը, Տեր, հռչակում եմ այն բոլոր ինձ միաբանված մարդկանց կյանքում, ովքեր հենց հիմա աղաղակում են քո անունը։ Եւ խնդրում եմ, Տեր, որ բոլոր նրանք, ովքեր աշխատանք են փնտրում, հրաշալի աշխատանք գտնեն, որ օրհնված լինեն եւ ֆինանսապես, եւ ժամանակի մեջ ազատ լինեն եւ կարողանան եւ քեզ ծառայեն, եւ քեզ ժամանակ տրամադրեն եւ բավարարեն իրենց բոլոր կարիքները։ Թող Աստված օրհնի քեզ, սիրելի եղբայր եւ քույր։ Երբ որ կստանաս քո աշխատանքը, մի մոռացիր փառք տալ Աստծուն եւ մի մոռացիր ժամանակ տրամադրել Աստծուն եւ Աստծո խոսքն ուսումնասիրել։ Աստված քեզ շատ է սիրում։ Աստված օրհնի քեզ։